Մենք բազմազան ոլորտներում ենք աշխատում, սակայն Հայաստանի Հանրապետության ողջ տարածքով, սակայն սոցիալ առողջապահությունը մեր կարևորագույն ռազմավարական ուղղություններից է, եւ այսօր մենք շատ ուրախ ենք, որ մոբիլիզացնելով ուրեմն հանրության ուժը, այն է այս պարագայում շվեցարական կարմիր խաչի ուրեմն հնարավորությունները, համատեղելով մեր հնարավորությունների եւ կարողությունների հետ, այսօր մեկնարկում է մի շատ կարևոր ծրագիր, որը սոցիալ առողջապահական խնամքի ուրեմն ինտեգրացված ծառայություն մատուցելն է մեր ուրեմն մեծահասակներին։ Այս առումով մենք ընտրել ենք Լոռու եւ Շիրակի մարզերը, այս ընտրությունը կանգնել է իրենց վրա, հաշվի առնելով հիմնված խիստ կարիքի վրա, ունենալու ենք մոտ 200 շահառու սկզբնական փուլի համար, որոնք քրոնիկ հիվանդություններ ունեն, մեծահասակները միայնակ են ապրում, և միայնակ տարեցներ են, միայնակ և միայնակ ապրող տարեցներից ենք ընտրել։ Ծրագիրը շարունակական է լինելու, առաջին փուլը տևելու է մինչև ուրեմն 19 թվականը, հետո շարունակական է լինելու։ Մենք այս լավ փորձի հիման վրա կարծում ենք, որ բարեհաջող ծրագիր կընթանա, և այդ փորձը կկարողանանք տարածել այլ մարզեր։ Որպես արդյունք մենք կկարողանանք ունենալ ուրեմն մոբիլ թիմեր ձևավորված քույրերից, որոնք ինտեգրացված ծառայություն կմատուցեն, սոցիալ առողջապահական խնամքի ծառայություններ տեղում հիվանդներին իրենց տներում, եւ դա հնարավորություն կտա մեր շահառուներին ուրեմն լինեն ներգրաված համայնքի կյանքում։ Հայկական կարմիր խաչի ընկերությունը գրեթե 1 դար իրականացնում է իր գործունեությունը բազմազան ոլորտներում։ Սոցիալ առողջապահական ոլորտը հայկական կարմիր խաչի ընկերության կարևորագույն ռազմավարական ուղղություններից է։ Օգտագործելու իր փորձն ու կարողությունները, ազգային ընկերությունը պատրաստ է սոցիալ առողջապահական ոլորտում լայն համագործակցության։ Այդ ու իր ներդրումն ունենալով սոցիալ առողջապահական ոլորտի քաղաքականության մշակմանը, կարևորելով տարեցների համար կյանքի արժանապատիվ պայմաններ ապահովել անհրաժեշտությունը, և նկատի ունենալով Հայաստանի Հանրապետությունում տարեցների սոցիալական պաշտպանության և խնամքի տրամադրման ոլորտում առկա հիմնախնդիրները, Շվեյցարիայի և Մոնակոյի կարմիր խաչերի հետ համագործակցության և ֆինանսավորման շնորհիվ հայկական կարմիր խաչ ընկերությունը այսօր հնարավորություն ունի Հայաստանի Հանրապետության Շիրակի և Լոռու մարզերում իրականացնելու համայնքային ինտեգրացված տնային խնամք և առողջ ծերացում ծրագիրը։ Տարեցների համար առողջապահական սոցիալական ծառայությունների հասար ուսանելության բարելավման ճանապարհին շատ կարևորում և գնահատում ենք միջազգային, ազգային և մարզային համակարգակներում համագործակցությունը։ Այսօր հայկական և շվեյցարական կարմիր խաչերը ստորագրեն ներերակոմ փոխամբարձ ուշագրեր աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարության և առողջապահության նախարարության հետ։ Իրավիճակային վերլուծության արդյունքում կիրականացվի համայնքների ընտրություն, որից հետո նախատեսում ենք նաև ստորագրել փոխամբարման ուշագրեր համապատասխան տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Բնակչության ծերացումը մեր առջև նոր խնդիրներ է դնում, նոր մարտահրավերներ։ Ծերացումը, բնակչության ծերացումը դա գլոբալ խնդիր է և բերում է նաև սոցիալական պաշտպանության համակարգի վրա իր ազդեցությանը, սոցիալական ծառայությունների տրամադրման, հանրային առողջապահական ծառայությունների տրամադրման, և բնական է կարիք կա և պահանջարկ կա սոցիալական և առողջապահական ծառայությունների տեսականու և ծավալների ավելացման։ Տնային խնամքին ավելի մեծ ուշադրություն ենք դարձնում, որովհետև տնային խնամքը հնարավորություն է տալիս մարդուն մնալ իր համար հարազատ պայմաններում տանը, իր համայնքում, ակտիվ մասնակցել համայնքի կյանքին։ Եվ այսօր մեր քաղաքականությունը գնում է տնային սոցիալական և առողջապահական ծառայությունների տրամադրմանը։ Այդ ծրագիրը, որ այսօր մեկնարկը դրվում է, դա Լոռու և Շիրակի մարզերում ինտեգրված, համայնքային ինտեգրված բժշկասոցիալական, այսպես ասած, տնային խնամքի մոդելի տրամադրումը կբերի միանշանակ և Շիրակի և Լոռու մարզերում բնակչության, տարեց բնակչության, խնամքի կարիք ունեցող այլ խմբերի, աշխատամություն ունեցող անձանց
կյանքի որակի բարելավմանը։ Անձայնագրերի ստորագրումը մեզ համար շատ կարևոր դեր և նշանակություն է ունենալու առաջիկայում։ Ցավոք սրտի, մեզանում համայնքային խնամքի ծառայությունները դեռ զարգացման փուլում են։ Մենք շատ մեծ հույս ունենք, որ այս ծրագրի նաև շրջանակներում ձեր ներառված փորձը կարողանա ցույց տալ այն ենթակառուցվածքները, դրանց ձևը, դրանց կառուցվածքը, դրանց ֆինանսավորման մեխանիզմները, որոնք հետագայում հնարավոր կլինի տարածել նաև մյուս մարզերում եւ ամբողջ իհարկե տարածքում Հայաստանի Հանրապետության, դրանով իսկ ապահովելով իհարկե տարածքների եւ հաշմանդամություն ունեցող մարդկանց, քրոնիկական հիվանդություններ ունեցող մարդկանց կյանքը, նրանց առողջապահական առողջական խնդիրները եւ նաեւ ապահովելով, ինչպես արդեն ասված, նրանց կյանքի որակը, որը ամենակարևոր հանգամանքներից մեկն է մեզ համար։